Մարդիկ պետք է արժևորեն լանդշաֆտները, էկոհամակարգերը և կենսաբազմազանությունը։ Դա չի վերաբերում միայն որոշակի կենդանատեսակներին, դա վերաբերում է այն ամենին, ինչը շրջապատում է մեզ։ Առանց կենսաբազմազանության մենք չենք կարող գոյատևել։ Առանց կենսաբազմազանության մենք որպես մարդ չենք կարող գոյատևել այս մոլորակի վրա։ Իրականում երեխաները հասկանում են սա, բայց հետո, երբ նրանք մեծանում են, մոռանում են սրա մասին։ Կովկասը բազմաթիվ վտանգված կենդանիների հայրենիքն է։ Դրանցից մեկը Կովկասյան ընձառյուծն է։ Այսօր վայրի բնության մեջ նրանց թիվը 40-ից էլ պակաս է։ Բնության համաշխարհային հիմնադրամը լեռնային գյուղերի հետ միասին խրախուսում է էկոտուրիզմը, նախաձեռնելով Եվրոպայի վայրի բնության պահպանությունը։ Մենք միշտ համարձակ լինելու կողմնակից ենք։ Այդ պատճառով մենք վերցրեցինք մեր լեռնային հեծանիվները և ուղևորվեցինք Հայաստան, մի փոքրիկ լեռնային երկիր Կովկասի կենտրոնական մասում։ Երևանում մենք հանդիպեցինք Էմմային։ Լինելով WWF-ի կամավորական, նա գիտի ազգային պարկերի բոլոր ճանապարհները։ Տեղի բնապահպանների ուղեկցությամբ մենք ցանկանում էինք բացահայտել Եվրոպայի վերջին վայրի բնության տարածքները և միգուցե գտնել երկար ճանապարհներ լեռնային հեծանվարշավի համար։ Դուրս գալով քաղաքից մենք մեր վրանը խփեցինք գնիշիկ պահպանվող լանդշաֆտի շրջակայքում և գիշերն անցկացրեցինք ասխերը։ Հաջորդ առավոտյան մենք հանդիպեցինք Էմմային և բնության համաշխարհային հիմնադրամի բնապահպաններից մեկին, Ալիկին։ Նա 5 մատի պես գիտի այս լեռները և մենք խնդրեցինք նրան ցույց տալ շրջակայքը։ Ես կանգնած եմ գնիշիկ պահպանվող լանդշաֆտում, որը հայտնի է իր կենսաբազմազանությամբ, ինչպես նաև բնակավայր է Հայաստանում բեզոարյան այծերի ամենամեծ պոպուլյացիայի համար։ Այս պահպանվող լանդշաֆտը նաև կարևորագույն միջանցք է Կովկասյան ընձառյուծի համար, որն ապահովում է բեզոարյան այծերի առողջ պոպուլյացիա։ Գնիշիկը տեղակայված է Նորավանքի շրջակայքում, որը Հայաստանի ամենահայտնի զբոսաշրջային վայրերից է։ Այս հատուկ պահպանվող գոտին համայնքի վերահսկողության ներքո է, և զբոսաշրջությունը եկամտի հիմնական միջոցն է։ Միևնույն ժամանակ այն միջանկյալ տարածք է բեզոարյան այծերի համար։ Այդ պատճառով զբոսաշրջությունն էլ պետք է կանոնավոր լինի։ Մենք ցանկանում ենք, որ զբոսաշրջիկները վայելեն բնությունը, առանց վայրի բնությանը վնաս տալու։ Ահա թե ինչու ենք մենք ստեղծել հատուկ հեծանվային արահետներ ողջ գնիշիկի տարածքով։ Այս աշխատանքի կարևոր մասը հավասարակշռություն սահմաններն է բնապահպանության և տեղաբնակների կարիքների միջև։ Բնության պահպանությունն անհնար է առանց այն մարդկանց աջակցության, ովքեր ապրում են այդ պահպանվող տարածքներում։ Հատուկ պահպանվող լանդշաֆտի ուսումնասիրությունը Ալիկի հետ մեզ դարձրեց ավելի տեղեկացված Կովկասում իրականացվող ծրագրերի մասին։ Այդպիսով մենք հանդիպում կազմակերպեցինք բնության համաշխարհային հիմնադրամի տնօրենի և Կովկասյան ծրագրերի ղեկավարի հետ։ Վերջերս մենք սկսել ենք նոր ազգային պարկի հիմնադրման նախագիծ այս տարածքում։ Այս տարածքը շատ կարևոր է մեզ համար, քանի որ այն թեժ կետ է կենսաբազմազանության համար։ Այստեղ դուք կարող եք գտնել անհետացման վտանգի տակ գտնվող այնպիսի տեսակներ, ինչպիսիք են Կովկասյան ընձառյուծը, հայկական մուֆլոնը, բեզոարյան այծը, գորշարչը և շատ այլ տեսակներ։ Իրականում երկրում մենք ունենք Կովկասյան ընձառյուծների բավական սակավ քանակ։ Վերջերս հայտնաբերեցինք 4-5 ընձառյուծ այս տարածաշրջանի հարավային մասում։
Սա շատ կարևոր է, որովհետև մինչ այդ նրանք ընդհանրապես չէին հանդիպում։ Եթե մենք Հայաստանը կամ Կովկասը համարում ենք Եվրոպայի մաս, ուրեմն կարող ենք համարել, որ սա վերջին ամենամեծ կատվազգին է Եվրոպայում։ Մեզանից շատ ժամանակ չպահանջվեց հասկանալու, որ Կովկասը նույնքան հարուստ է իր մշակութային ժառանգությամբ, որքան վայրի բնությամբ։ Մենք իմացանք, որ Հայաստանն աշխարհի ամենահին քրիստոնյա երկիրն է։ Բազմաթիվ հին եկեղեցիներ ու վանքեր վերամաքրվել են բնության կողմից և այժմ թաքնված են խիտ անտառի մեջ, սպասելով վերաբացահայտման։ Մենք սկսեցինք հետաքրքրվել ու հարցուփորձ անել։ Can you maybe ask him if he knows bike trail or trail we can ride in the back? Yeah. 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 Խոսրովի պետական արգելոցը Հայաստանի ամենահին պահպանվող տարածքն է։ Այն արդեն իսկ հիմնադրված է եղել խորհրդային տարիներին, իսկ խորհրդային միության փլուզումից հետո այն ընկավ լուրջ ճնշման տակ կենսաբազմազանության առումով։ Այսօր մենք ունենք ամբողջովին այլ իրավիճակ։ Այստեղ մենք կարող ենք մեր սեփական աչքերով տեսնել արջ, անգղ, բեզոարյան այծ, բոլոր վտանգված կենդանատեսակները։ Հաշվի առնելով, թե մենք ինչ ունեինք 90-ականների սկզբին, շատ կարևոր է իսկապես փակել Հայաստանի այս տարածքը և այն դնել պահպանման ամենաբարձր մակարդակի վրա։ Մենք հիմա իսկապես կարող ենք այն դիտարկել որպես Հայաստանի պահպանվող տարածքների մարգարիտ։ Բացի անհավանական լանդշաֆտերից և ցնցող վայրի բնությունից, Հայաստանի մեծագույն հարստությունն է մարդկանց հյուրասիրությունը։ Անգամ ամենահեռավոր գյուղերում մարդիկ մեզ գրկաբաց էին ընդունում։ Հայաստանի հատուկ պահպանվող տարածքներով ճամփորդելուց հետո մենք առավել ամբողջական պատկերացում կազմեցինք, թե ինչ կարևոր նշանակություն ունի շրջակա միջավայրի պահպանությունը Կովկասի ժողովրդի համար։ Դա նրանց հնարավորություն է տալիս ոչ միայն պահպանել բնությունը, այլ նաև փայփայել իրենց մշակույթը։ Եվ դա նշանակում է, որ սոցիալական ու բնապահպանական խնդիրները միևնույն պատմության երկու կողմերն են։ Մենք անհամբեր սպասում ենք, թե երբ ենք վերադառնալու և նորից հանդիպելու մեր նոր ընկերներին։ Իսկ մինչ այդ, եկեք ամեն մեկս մեր ներդրումն ունենանք Եվրոպայի վերջին վայրի բնության տարածքը պահպանելու գործում։